Ես քեզ հասկացա։ Նորություն ըլնի զանգի։ Տղեկն են Ավոյի ռեստորանում իսկական բոնյա արե։ Չախին, Ֆռանկին, Վաչեին ու Բորոյին են խփե։ Ռաֆն է վիրավորվել ա, մի կերպ փախել ա տեղից։ Էս իրանց պատասխանն ա Սաքոյի սպանության դիմաց։ Թորգոմ, էս արդեն շատ լուրջ ա։ Սաղ քաղաքը ականջների վրա կանգնած ա։ Ու հանկարծ եթե սկսեցին կրակել, թացն ու չորը խառնվելու ա իրար։ Ռաֆը էդ թույլ չի տա։ Եթե քաոս սկսես, սաղ կջոկեն, որ ինքը տեղում չի։ Բայց ձեռները ծալած չի նստի։ Նրան պետք ա մեղավոր գտնել ու փուռը տալ։ Ու էդ մեղավորը ես եմ ըլնելու։ Ու ո՞րն ա լինելու մեր հաջորդ քայլը։ Առանց Հավաքի որոշման նա իմ դեմ դուրս չի գա։ Թորգոմ, Հավաքը իրանց կողմն ա լինելու։ Տղերքը արդեն հինգ հատ ավտորիտետ են սպանել։ Ջանոն, Չախը, Ֆռանկը, Վաչեն ու Բորոն։ Ու եթե մենք դաժե ապացուցենք, որ Բեկն ա բռնաբարել ու սպանել Նանեին, էդ ոչ մի բան չի փոխելու։ Բեկի համար չէ, բայց Ռաֆի համար շատ բան կփոխվի։ Եթե մարդիկ իմանան, որ ինքն ա Շավոյի զակազը տվել։ Սարմիկը հլը կուրսի չի էս վերջի դեպքերից։ Ու շատ հնարավոր ա դուխ չանի հելնի սաղի դեմ։ Կանի, որովհետև էդ իրա փրկվելու միակ շանսն ա։ Ամեն դեպքում մերոնց ոտքի հանի։ Սաղ պտի կուրսի ըլնեն, որ եթե մեր դեմ մի հատ կրակոց եղավ, ոչ մեկի չենք խնայելու։ Ես քեզ հասկացա։